Ձեզանից շատ-շատերը մեկնաբանություններում գրում են, որ իրենց թիվը չի համապատասխանում։ Սուտ է։ Դա նորմալ է։ Գիտեք ինչու, որովհետև Հայաստանի Հանրապետությունում գրեթե 90% ապրում է չգիտակցված։ Ինչ է նշանակում չգիտակցված լինել։ Երբ մարդը ինքն իրեն չի ճանաչում, երբ մարդը չի ուսումնասիրել իրեն, իր հոգեբանությունը, իր աշխարհը, ինչ է ուզում մարդը, ինչ է սիրում ուտել, ինչ է սիրում հագնել։ Իսկ գիտեք, երբ է մարդը կարողանում հասկանալ, որ դա ինքն է ուզում, ոչ թե այն աշխարհը, որտեղ որ ապրում է ինքը։ Այն ժամանակ, երբ կարողանում է լսել իր հոգուն, իր ներսի ձայնը, միայն այս դեպքում է մարդը կարողանում գալ գիտակցության, երբ մարդը լսում է իրեն, որովհետև ձեզնից բացի ոչ մեկ չգիտի, թե դուք ինչն եք կյանքում ամենաշատը սիրում, ինչից եք կյանքում ամենաշատը զզվում, որ գույն է ձեզ հաճելի, որ գույն է տհաճ։ Դուք պետք է տարբերեք արտաքին ազդեցությունը։ Դուք պետք է հասկանաք, դա ձեր սիրտն է, թե դրսի ձայները, իսկ դրսի ձայները այնքան շատ են, որ մենք երբեմն չենք կարողանում լսել ինքներս մեզ։ Սա է խնդիրը, որ ձեզանից շատ-շատերը կարող են ասել, որ իրենց թիվը չի համապատասխանում, իսկ դուք փորձել եք ուսումնասիրել ձեզ, համեմատել։ Փորձել եք ձեզ բռնացնել այդ մտքի վրա։ Եթե ես ծնվել եմ 1 թվի տակ եւ ինձ ասում են, որ իմ թիվը առաջնորդ թիվ է, որ ես պետք է ղեկավար եմ, որ ես պետք է փոփոխություն կատարեմ, որ ես պետք է նորը ստեղծեմ։ Մտածեք այդ հարցի շուրջ։ Նայեք ձեզ կողքից, մի հարցրեք ոչ մեկի, դուք ինքներդ խորացեք ձեր մեջ, դուք ինքներդ ձեզ տեսեք, որովհետև ոչ մեկ ձեզնից լավ չգիտի, թե դուք ինչպիսին եք, միայն դուք կարող եք ձեզ ներկայացնել, դուք լավ գիտեք, թե դուք ով եք, ինչ հնարավորություններ ունեք, կյանքում ոչ մեկ չի կարող ձեզ դրա մասին ասել, այս սա է նշանակում գալ գիտակցության։ Եվ այս հարցում մեզանից յուրաքանչյուրին օգնում է թվային վերլուծությունը, երբ մենք կարողանում ենք թվերի միջոցով բացահայտել, բացել, գտնել մարդու կյանքի ամբողջ ծրագրերը, ինչի համար է մարդը եկել այս աշխարհ, ինչ պետք է անի կյանքում, որ ապրի իր երազած իր սրտով։ Ընդամենը այսքանը։